Շնորհակալություն Սեդա։ Փորձեմ հակերս ներկայացնել նախնական հիմնադրամների հետ կատարված այն բոլոր գործողությունները, որոնք սկսվել են նախնական հիմնադրամների բացելուց։ Նախասեմ, որ բոլոր ուսուցիչները և ուսուցիչների դաշինքը նաև պարտավորություն ունեին նախնական կառավարությունը սկսվելուց հետո 5-րդ օրը, ներգրանցումից հետո 5-րդ օրը բացել նախնական հիմնադրամներ, որոնք երկօրյա սահմանված կարգով կատարվել են, այսինքն բոլորը բացել են նախնական հիմնադրամներ այն բանկերում, որոնց ցանկը հաստատել է կենտրոնական բանկը։ Եվ սահմանված կարգով 3 աշխատանքային օրը վերահսկիչ վերստուգի ծառայություն ներկայացրել են տեղեկանալ։ Վերահսկիչ վերստուգի ծառայությունը անփոփում է տեղեկանալները և ասում է մեկ տեղեկանալ, որը հրապարակում է կենտրոնական դրական հանձնաժողովի կայքում։ Փորձեմ այդ թվերը ներկայացնել և ուզում եմ նշել, որ բանկերի տեղեկանալները ստացվել են սեպտեմբերի 15-ին, այսինքն այս թվերը կարող են փոփոխվել դեռ, քանի որ տեղեկանալի տեղեկանալները պետք է ներկայացնեն բանկերը։ Հրապարակեմ այս պայմանությամբ իմ ձեռքի տակ գտնվող թվերը։ Հանրային ձայն լուսակցություն։ Նախնական հիմնադրամի ուսումները կազմել են 4.821.000 դրամ, որից ծախսվել է 4.250.560 դրամը, հիմնադրամի մնացորդը կազմում է 570.440 դրամ։ Քաղաքացիական պայմանագրի լուսակցություն։ Ուսումները կազմել են 269.247.240 դրամ, որից ծախսվել է 263.192.519 դրամը, մնացորդը կազմում է 6.054.721 դրամ։ Արդար Հայաստան ուսակցություն։ Ուսումները կազմել են 4.610.000 դրամ, որից ծախսվել է 4.104.600 դրամը, մնացորդը կազմում է 505.400 դրամ։ Հաղթանակ ուսակցություն։ Ուսումները կազմել են 1.020.000 դրամ, որից ծախսվել է 998.200 դրամը, մնացորդը 21.800 դրամ։ Ուժը Հայրենյաց ուսակցություն։ Ուսումները կազմել են 32.400.000 դրամ, որից ծախսվել է 32.389.600 դրամը, մնացորդ 10.400 դրամ։ Հայաստանի Եվրոպական ուսակցությունը չունի ուսումներ հրավեր նաև ծախսեր։ Ազգային առաջընթաց ուսակցություն։ Ուսումները կազմել են 10.432.500 դրամ, որից ծախսվել է 8.864.144 դրամը, մնացորդը 1.568.356 դրամ։ Անուն սոցիալական հարթարության ուսակցություն։ Ուսումները կազմել են 250.000 դրամ, որից ծախսվել է 230.000 դրամը, մնացորդ 20.000 դրամ։ Հանրապետություն ուսակցություն։ Ուսումները կազմել են 32.672.600 դրամ, որից ծախսվել է ամբողջ գումար, մնացորդ 0։ Միացյալ Հայաստան ուսակցություն։ 6.400.000 դրամ է կազմել ուսումները, ծախսվել է դրանից 6.185.120 դրամը, մնացորդը 214.180 դրամ։ Հուսավոր Հայաստան ուսակցություն։ Ուսումները կազմել են 13.100.000 դրամ, որից ծախսվել է 12.256.858 դրամը, մնացորդը կազմում է 843.142 դրամ։ Ժողովրդավարական համախմբում ուսակցություն։ Ուսումները կազմել են 11.350.000 դրամ, ծախսվել է դրանից 11.303.840 դրամը, մնացորդ 46.160 դրամ։ Ապրելու երկրից ուսակցություն։ Ուսումները կազմել են 91.093.000 դրամ, որից ծախսվել է 87.926.310, մնացորդ 3.166.690 դրամ։ Մայր Հայաստան ուսակցությունների դաշինքը։ Ուսումները կազմել են 48.609.500 դրամ, որից ծախսվել է 41.853.560 դրամ, մնացորդ 6.755.940։ Նշեմ, որ սրանք բանկերի ստացված տեղեկանալներն են, ուսակցությունները և ուսակցությունների դաշինքը նաև պարտավորություն ունեն
Վերասկիչ Ռեսպուբլիկայի ծառայություն ներկայացնել հայտարարել 3 անգամ, որից 2-ը արդեն ներկայացված են եւ համապատասխան ձեւով հրապարակված են կենտրոնական հանրական ժողովի կայքում եւ ինչպես նաեւ պետք է ստացվեն երրորդ հայտարարները, որոնց վերջնարկելն է մինչեւ սեպտեմբերի 21-ին։ Ապրել դրանից հետո ծանոված կարգով հրապարակվեն նաեւ հայտարարները։ Նորից եմ ուզում հիշեցնել, որ այս գումարները դեռ կարող են փոփոխվել, այս տվյալները ստացվել են բանկերից սեպտեմբերի 15-ի դրությամբ։ Ավելացնեմ, որ բոլոր ուսակցությունների, ինչպես նաև ուսակցությունների դաշինքի համար, ընտրական օրենքով, որոնց հետքով ծանոված, առավելագույն շատը ծանոված 300 միլիոն դրամ։ Այսքան երևի։ Շնորհակալություն, Մարգարիտ։